Տարածաշրջան այնայցով Հայաստանում գտնվող Մինսկի խմբի համանախագահներին եւ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկին այս շաբաթ ընդունել է Դավիթ Տոնոյանը։ Նրանց ներկայացնելով հայ-ադրբեջանական պետական սահմանին եւ Արցախա-ադրբեջանական ուժերի շփման գծում տիրող իրավիճակը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարի պաշտոնակատարը կարևորել է սեպտեմբերին Դուշանբեում օպերատիվ կապի գործարկման վերաբերյալ Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի միջև ձեռք բերված պայմանավորվածությունը, հույս հայտնելով, որ համանախագահող երկրները ջանքեր կգործադրեն կողմերի միջև Նախիջևանյան ուղությամբ գործող կապի օրինակով օպերացիոն մյուս ուղություններով եւս կապ հաստատելու եւ գործարկելու ուղությամբ։